անկապ բառախաղեր, իբր իրողություններ է ասում. մեր ինքնությունը մեր պետությունն է, մեր պետությունը մեր ինքնությունը։ Նույն անբովանդակ տեքստերից է՝ ապագա կա, կա ապագա, խաղաղության երաշխավորը խաղաղությունն է եւ այսպես շարունակ։ Մի հատ մանկական հեռուստաալիք կար, Հայրենիք էր կոչվում։ Իրենց գովազդը երեխայի ձայնով էր. հայրենիքը մեր ալիքն է, մեր ալիքը հայրենիքն է։ Երբ դա ասում է երեխան, հասկանալի է, համով է, բայց պետություն ներկայացնող այդպիսի բաներ որ ասում է, պետք է հասկանանք, որ ասելիք չունի, ինքն էլ գիտի։ Իբր իրողություն է ասում. 29743 քառակուսի կիլոմետր միջազգայինորեն ճանաչված տարածքով Հայաստանի Հանրապետությունը մեր ժողովրդի ոչ թե կորուստների, այլ ձեռքբերումների արտահայտությունն է, նա է ասում։ Ըստ Նիկոլի, որ Ղարաբաղը հանձնել է, դա ոչ թե կորուստ էր, այլ ձեռքբերում։ Այո, Ադրբեջանի տեսանկյունից ձեռքբերում էր, մեկ էլ ձեր։ Իրողություն է իբր արձանագրում. մեր ժողովուրդը հայրենիք փնտրելու կարիք չունի այլևս, հայրենիքը գտնված ի դեմս Հայաստանի Հանրապետության, ի դեմս պետության։ Հոп։ Էդ դու գտար, թե դու ստեղծեցիր։ Էդ ով էր փնտրում։ Թե բա Հայաստանի միջազգային հեղինակությունը աճում է։ Էդ ո՞նց է աճում։ Որ մի օր Մակրոնի գիրկն ես թռնում, մի օր Պուտինի, աճում է հեղինակությունը, որ Եվրամիություն մտնելու նախագիծ ես ընդունում ու վազում Մոսկվա զեկուցելու, հեղինակություն ես աճացնում այդպես։